ստորագրումը, ձեր կարծիքով որ երկրին կարող է ձեռնտու չլինել։ Ես չհանդգնեմ էլի ԿՊԱ-ականի մտքի թռիչքը մեկնաբանել, ես գոյություն չունեցող բաներ չեմ մեկնաբանում, բայց այնուամենայնիվ մի քանի կետ էլի պարոն Սիմոնյանի նշածներից։ Մեկ, նոր ստեղ կանգնած Ադրբեջանի փաստաբանությունն էր անում, ասում է, դե բաներ կան, որ Ադրբեջանն էլ է համարում, որ Հայաստանը լավ չի անում։ Կարող է մի հատ էլ քարոզ էստեղ կարդան Ադրբեջանի ԿՊԱ-ականները, հաջորդ կետ։ Բացի դրանից, պարոն Սիմոնյանը շատ զարմացած էր, թե ինչով է Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները կապված այդ թվում նաև հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ես ուզում եմ հիշեցնել, 3 տարի շարունակ Փաշինյանը երբ խոսում էր, ասում էր, այդ թվում նաև Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերի արդյունքում տեղի է ունեցել այս ամենը, մեկը մյուսի հետ փոխկապակցված է եւ այլն, եւ այլն։ Այնպես որ դրանք իրար հետ կապը տեսել է Փաշինյանը, այլ ոչ թե ես, ու պիտի փորձեմ դրանք հերքել։ Եվ ամենահետաքրքրականը, ես այդպիսի բան չեմ հիշում, որ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի աթոռին նստած մարդը վեր կանա ու ասի, որ Հայաստանը որպես կանոն չէր ընդունում այս կամ այն բանակցային առաջարկները, Ադրբեջանը տենց էլ համարում էր, դրա համար էլ խաղաղության պայմանագրի այսպես կոչված հետ ունեն այս արձագանքը Ադրբեջանից։ Եթե դուք հարմար է որևէ պայմանագրի մեր ու Ադրբեջանի միջև։ Աշխարհաքաղաքական համատեքստը այս պահին աշխարհում շատ բարդ է առհասարակ որևէ պայմանավորվածության հասել, էլ ուր մնար Արարատ Միրզոյան, Նիկոլ Փաշինյան հանճարեղ դիվանագիտական զույգի գործունեության համար, բայց դա առանձին պատմություն է։ Նաև մի շատ հետաքրքրական բան կա։ Ռեալ իրենք ուզում են համոզած լինեն, որ Ադրբեջանը չէր հավատում, Ադրբեջանի համար անընդունելի, զարմանալի էր, որ Հայաստանը ընդունել է այդ առաջարկները։ Այսինքն նույնիսկ Ադրբեջանն է հասկանում, որ Հայաստանի համար ինքնասպանություն են այդ առաջարկները։ Այսինքն այնքան վատն է, տեքստը ես դեռ չեմ տեսել, գիտեմ այնքան, ինչքան հրապարակել են, որ նույնիսկ ըստ Ալեն Սիմոնյանի Ադրբեջանը չէր հավատում, որ Հայաստանը ընդունելու է այդ կարգի, կարելի է նաև անվանել կրկնակապիտուլյացիան։ Սա Ալեն Սիմոնյանի այսօրվա ճեպազրույցը ուղղակի ինքնախոստովանական էր։ Ավելին ասեմ, կապված այն գործընթացի հետ, որ իրենք իրականացնում են։ Իրենց նոր թեզը, դե, չգիտեմ, SMS-ով են բաժանում, ինչով են բաժանում, այնտեղ բոլոր կետերը երկկողմանի են։ Դա մառազմի գագաթնակետն է։ Ես ծխող եմ, դուք ծխող չեք։ Եթե ես եւ դուք հիմա պայմանավորվենք, որ սկսած վաղվանից մեզանից որ մեկը առաջինը ծխի, մյուսին վճարում է 1000 դոլար, դա երկկողմանի պայմանագիր է, չէ՞։ Բայց դա աբսուրդ է, որովհետեւ դուք ծխող չեք, ու այդտեղ ամենահավանականը, որ ես որ կպարտվեմ, ես եմ։ Ու այդպես այդ պայմանագրի արդեն իսկ հրապարակայնացված բոլոր կետերն են։ Իհարկե, ձևակերպվում է դա որպես երկկողմանի, բայց այնուամենայնիվ բովանդակության մեջ վերջնարդյունքում դա Հայաստանի Հանրապետության զիջումն է։ Եւ մի հետաքրքրական կետ էլ, իրանք իրանցով, իրանց ԱԳՆ փոխնախարարը, նախարարը, Փաշինյանը չեն կարողանում հասկանալ հիմա այդ պայմանագրում իրենց իսկ բացահայտմամբ տեղ գտած երրորդ երկրների ուժերի սահմանի երկայնքով տեղակայման արգելքը տարածվում է եվրոպական դիտորդական առաքելության վրա, թե չի տարածվում։ Եվրոպական քաղաքացիական դիտորդական առաքելությունը օտարերկրյա կամ երրորդ երկրի ուժ համարվում է, թե չի համարվում։ Սրանից 2-3 տարի առաջ ես հիմա չեմ պատրաստվում երկար քննարկել, թե արդյունավետ էր, թե արդյունավետ չէր կիրառումը, անհրաժեշտություն էր, անհրաժեշտություն չէր։ Հիմա մենք քննարկում ենք այլ բան։ Փաստորեն Ադրբեջանի պահանջով այդ թեկուզ 0.0, կարևոր չի թե ինչքան տոկոսով Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ավելացնող գործոնը վերացվելու է։ Տղերք, 2 տարի առաջ դրա հակառակն էիք ասում, ասում էիք, որ դա փրկություն է, առանց դրա հնարավոր չի եւ այլն եւ այլն։ Հիմա այտենց հեշտ, ինչի եք պատրաստ դրանից հրաժարվել։ Պարոն Մամիկյան, կտաս մի։ Ես մեր ինչ էիր հասկանում, ասում եմ, խնդրեմ։ Պարոն Մամիջանյան, ավարտվեց Սերժ Սարգսյանական եւ Քոչարյանական թևի մենամարտը, թե պարզապես ժամանակավոր հրադադար։ Ես այդպիսի ձևակերպում չէի տա։ Երկար տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ Սերժ Սարգսյանի անկուսակցական աջակիցները հանդուրժում էին Ռոբերտ Քոչարյանի աջակից ներկայացող այս կամ այն վարձու կնոպկայով խոսացող եւ արարող գործիչների մանր հարձակումները։ Ինչ որ պահից սկսած մենք այլևս դա հանդուրժելու համբերություն չունենք։ Մեզ մեկ սուտ ասողը կստանա 10 ճշմարիտ պատասխան։ Փառք մեր մասին բոլոր սուտ ասողների տակ այնքան կեղտ կա, որ անվերջ կարելի է դրա մասին խոսել։ Ուստի մենք չենք սա սկսել, մենք էլ չենք կարող ասել, թե երբ կավարտվի։ Հետաքրքիր է, դու, չէ, ներողություն, չեմ վերջացրել թեման։ Լսել եմ նորմալ էի հարցը։ Հետաքրքիր է, դուք չեք ասում, որ ձեր դեմ ապատեղեկատվություն կամ կեղծիք է Նոր ասացի։ Դուք ասում եք մեր դեմ բան ասողին, մենք 10 կասենք։ Ուշադիր չէիք լսում, պարոն Կերոսյան։ Մեր մասին մեկ սուտ ասողին մենք 10 ճշմարտություն կասենք։ Նորմալ է դա թե ոչ, դա ահավոր է, բայց թող մտածեն դրա մասին նրանք, ովքեր դա սանձազերծել են։ Քոչարյանը ձեր դեմ մարդկանց էր վարձել, ասում էիք վարձում մարդիկ։ Պարոն Կիրակոսյան, ես ինչքան ժամանակ է մենք իրար հետ աշխատում ենք, ես եթե ինչ-որ մի բան ուզում եմ ասել, ասում եմ այնքան, ինչքան ուզում եմ ասել։ Հստակեցնել, որովհետև Ես արդեն պատասխանել եմ, պարոն Կիրակոսյան։ Որ Քոչարյանը Արդեն պատասխանել եմ, պարոն Կիրակոսյան։ Մի հարց էլի, նոր քիչ առաջ Անետ Սիմոնյանը ասում էր, որ երբ որ բանակցություններից էինք խոսում Ադրբեջան-Հայաստան, ասում է ժամանակին մենք սխալ ենք մեզ պահել, որովհետև երբ որ հարձակվում էին մեր վրա, որ մենք բողոքում էինք, աշխարհը լուռ էր, նշանակում է ժամանակին սխալ պահված ենք։ Տեսեք, ուրեմն երկու մասով պատասխանեմ էլի, մեկը, որը շատ լայք է հավաքելու ու շատ view ու հետո բովանդակայինը։ Երևի պարոն Սիմոնյանը ճիշտ է, մենք ժամանակին սխալ էինք անում։ Երբ որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում եւ Արցախի պաշտպանության բանակում գործում էր 1-ին 10 պատասխանելու սկզբունքը, որը կարևորագույն զսպող մեխանիզմներից էր։ Մենք սխալ էինք, պետք է իրանց պես ձեռքներս վեր բարձրացնեինք ու Փաշինյանի պես ասեինք՝ ուրա, թուղթ տվեք ստորագրեմ, թուղթ տվեք ստորագրեմ, մենակ տվեք ստորագրեմ։ Երևի թե իրենք ճիշտ են, 30 տարի բանակցել ու անել ամեն ինչ, որպեսզի արդյունքում հայանպաստ փաստաթղթեր, հայանպաստ դրույթներով եւ հայանպաստ ռելսերով ընթանան բանակցությունները, Կազանը ձեզ օրինակ, պետք է այդպես չանել, պետք է իրենց պես վեր կանալ ու ադրբեջանական թեզերը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շենքից տարածել։ Երևի պետք էր Նիկոլ Փաշինյանի պես մաքուր ադրբեջանական թեզ ՄԱԿ-ի 4 բանաձևերը, որոնք կապ չունեն բանակցային գործընթացից, դրանց մասին անընդհատ խոսել։ Երևի թե պետք էր Արարատ Միրզոյանի պես այնպիսի փաստաթուղթ, որը նույնիսկ Ադրբեջանը չի բերել, Ալմատայի համաձայնագիրը, որը կապ չունի Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ, որովհետև Լեռնային Ղարաբաղը այդ ժամանակ արդեն անկախացած էր, օրենքի տառին համապատասխան Խորհրդային Միության սահմանադրության, երևի պետք է իրենց նման, իրենց պատկերացմամբ բերեինք, ասեինք, տեսեք, այստեղ փաստաթուղթ կա, որը Ադրբեջանի շահերից է բխում։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային հանրությունը ինչ արձագանք էր տալի, ես ուզում եմ հիշեցնել իրենց ապրիլյան քառօրյա պատերազմը, որի ժամանակ Մինսկի խումբը, ոչ թե համանախագահները, Մինսկի խումբը, որի անդամ է հանդիսանում նաև Թուրքիան, հստակորեն ասել էին, որ անընդունելի է ագրեսիան Ադրբեջանի կողմից, իսկ 44 օրյա պատերազմի ժամանակ Թուրքիան փաստացի կողմ էր եւ Ադրբեջանի հետ պայքարում էր, ագրեսիայի էր ենթարկում Արցախը եւ Հայաստանը, իսկ դրանից մի քանի ամիս առաջ դիվանագիտության ռահվիրա Լիլիթ Մակունցը ասում էր, որ Թուրքիան հաստատ չի ներգրավվելու որևէ կոնֆլիկտի մեջ կամ միջազգային հանրության այլ արձագանքներից։ Մենք կնքում էինք Եվրոպայի հետ ՍԵՊԱ, որում հստակ նշվում էր երեք հիմնարար սկզբունքները, այդ թվում նաև ազգերի ինքնորոշման իրավունքը։ Իսկ իրանք եվրոպացիքին փորձում են խաբել փուչ մի օրինագծով, որը իրենից մեկ նախադասություն է ներկայացնում եւ նույնիսկ ազգային ժողովի իրավական տեխնիկայի համար պատասխանատու վարչությունը ասում է, որ սա օրենք չի, սա ուղղակի չի կարելի ընդունել։ Այդ փաստաթղթից բացի վնասից որևէ բան լինել չի կարող եւ եւս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ մենք ենք հանդիսանում են քաղաքական ուժը, որը ժամանակին ՍԵՊԱ-ի բանակցություններն է տարել եւ հաջողությամբ կնքել։ Հենց այդ նույն ՍԵՊԱ-ն է հիմա հանդիսանում Հայաստանի եւ ԵՄ-ի միջեւ։